Ազգային ժողովի հատուկ նիստում հերթական անգամ քննարկում ենք Հայաստանի Հանրապետությունում արտակարգ դրությունը երկարաձգելու հարցը, որի մասին կառավարությունն այսօրվա նիստում ընդունել է համապատասխան որոշում։ Որոշման համաձայն արտակարգ դրությունը շարունակում է գործել Հայաստանի ողջ տարածքում մինչև սույն թվականի օգոստոսի 12-ը ժամը 17:00։ Արդեն 4-րդ անգամ արտակարգ դրության երկարացումը բոլորիս համար պետք է ավելի մեծ զգոնության և լրջության ազդակ լինի։ Մեր հավաքական վարքագիծը լրացուցիչ անգամ գնահատելու և համարժեք եզրակացություններ անելու առիթ դառնա։ Երկրում արտակարգ դրության համար հիմք հանդիսացող ռիսկերը չեզոքացված չեն։ Ներկա դրությամբ համավարակի հետ կապված իրավիճակը մնում է մտահոգիչ, սակայն նաև կառավարելի առողջապահական սպասարկման տեսանկյունից։ Միաժամանակ առանց արտակարգ դրության իրավական ռեժիմի դեռևս հնարավոր չի լինի սահմանել և վերահսկել գործող սանիտարահամաճարակային և այլ կանոնների պահպանումը։ Մեծ են ակնկալիքները, որ արտակարգ դրությունը հետագայում երկարաձգելու անհրաժեշտություն չի լինելու։ Ներկայումս դիտարկում ենք արտակարգ իրավիճակներում բնակչության պաշտպանության և բնակչության սանիտարահամաճարակային անվտանգության ապահովման հետ կապված օրենսդրական փոփոխությունների հնարավորությունը, ներդնելով այնպիսի կառուցակարգեր, որոնք հնարավորություն կտան հակահամաճարակային և կարանտինային հատուկ միջոցառումների արդյունավետ կազմակերպման նպատակով կիրառել այնպիսի գործիքներ, ներառյալ որոշ սահմանափակումներ և կանոններ, որոնք անհրաժեշտ և բավարար կլինեն վարակի տարածումը կանխարգելելու համար։ Այդուհանդերձ պետք է նաև հաշվի առնել, որ նույնիսկ այդ պարագայում հնարավոր չի լինելու արտակարգ դրության ժամանակ կիրառվող բոլոր գործիքների օգտագործումը ներկայիս ծավալով։ Հետևապես, հետագա կարգավորումների մասով ընտրությունը կրկին կախված է լինելու համավարակի զարգացման դինամիկայից։ Նախ ամփոփ անդրադառնամ արտակարգ դրության հայտարարման համար հիմք դարձած համաճարակային ներկա դրությանը։ Այսօրվա դրությամբ հաստատված վարակագիրների թիվը հասել է 32,151-ի, որից փաստացի բուժում են ստանում 11,530 պացիենտ։ Ունենք մոտ 20,000 առողջացածներ և ցավոք այս ընթացքում ունենք կորոնավիրուսից մահվան 573 դեպք։ Հուլիսի 12-ի դրությամբ փաստացի բուժում ստացողներից 546-ը գտնվում էր ծանր վիճակում, 111-ը ծայրահեղ ծանր, իսկ թոքային օդափոխման սարքին է միացված 43 պացիենտ։ Տնային հսկողության տակ գտնվող քաղաքացիների թիվը գտնվում է մոտ 10,000-ի շրջանում։ Այս թվերն իհարկե փոփոխվում են րոպեների ընթացքում։ Միաժամանակ մարտի 15-ից մինչ այժմ պարետատան ու ԱԳՆ-ի ջանքերով շուրջ 8,000 Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, որոնք որ կորոնավիրուսի հետ կապված իրավիճակով պայմանավորված չէին կարողանում վերադառնալ հայրենիք աշխարհի տարբեր երկրներից, տեղափոխվել են Հայաստան։ Ընդ որում 2200-ի տեղափոխումը տարբեր բարերարների աջակցությամբ, ինչպես նաև վարած բանակցությունների արդյունքում կազմակերպվել է անվճար։ Տեղափոխումների աշխարհագրությունը շատ լայն է՝ Ամերիկայի Միացյալ Նահանգներից մինչև Թուրքիա, Հնդկաստանից մինչև Ռուսաստան։ Պարետատան կողմից տրված թույլտվությունների հիման վրա իրականացված թռիչքների արդյունքում Հայաստան է վերադարձել ավելի քան 40,000 Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Բազմիցս հայտարարել ենք, որ համավարակի տարածման տեմպերին ու իրավիճակին համարժեք առողջապահական կարողություններն ընդլայնվում են բնակչության պատշաճ բժշկական և սպասարկում իրականացնելու համար։ Այս պահին առողջապահական համակարգի հնարավորությունները և կարողությունները պատշաճ են իրավիճակին համարժեք արձագանքելու տեսանկյունից։ Ինչ ունենք այսօր առողջապահական կարողությունների մասով։ Նախ ենթակառուցվածքների մասով։ Կորոնավիրուսային պացիենտների ստացիոնար սպասարկման համար մարտ ամսից ի վեր ծավալվել է ավելի քան 2500 մահճակալ, որից ավելի քան 300-ը ռեանիմացիոն։ Պացիենտների հիվանդանոցային բժշկական օգնությունն իրականացվում է 19 բժշկական կազմակերպություններում, որից 7-ը մարզերում, 12-ը Երևանում։
Իրականացվել է բուժանձնակազմի շարունակական ուսուցում։ 5680 բուժաշխատող մասնակցել է նոր կորոնավիրուսային վարակի, դրա կանխարգելման եւ հսկողության, նմուշարման տեխնիկայի վերաբերյալ դասընթացների, ավելի քան 2270 հոգի մասնակցել է նեղ մասնագիտական, միջազգային եւ տեղական վեբինարների նոր կորոնավիրուսային վարակի վերաբերյալ։ Այս օրերին իրենց հայաստանյան գործընկերներին օգնելու նպատակով բարեկամ երկրներից ժամանել են բազմաթիվ բուժաշխատողներ։ Հուլիսի 6-ի դրությամբ արտերկրից Հայաստան է ժամանել 46 մասնագետ, որից մեկը Գերմանիայից, 18-ը Ֆրանսիայից, 5-ը Ռուսաստանից, 11-ը Լիտվայից եւ եւս 11 բուժաշխատող Իտալիայից։ Ժամանողները անեստեզիոլոգ, ռեանիմատոլոգներ են, ինտենսիվ թերապիայի մասնագետներ, վարակաբաններ, համաճարակաբաններ եւ բուժքույրեր։ Թեստավորման մասով։ Սկզբնական փուլում կորոնավիրուսային հիվանդության հայտնաբերման նպատակով իրականացվող խորական մինչև 300 թեստի փոխարեն մայիսին անցկացվում էր արդեն մինչև 1000 թեստ։ Իսկ հունիսին կարողությունների հետագա զարգացման շնորհիվ հետազոտությունների թիվը կրկնապատկվեց, հասնելով օրական ավելի քան 2000 թեստի եւ օրեր ենք ունեցել, որ մինչև 2800 թեստ ենք իրականացրել։ Մինչ այժմ Հայաստանում անցկացվել է ընդհանուր առմամբ կորոնավիրուսի 135687 թեստ։ Թեստավորման կարողությունների աճին նպաստեց նաև այն, որ մասնավոր լաբորատորիաներին, որոնք պատշաճ կարողություններ եւ պայմաններ ունեն, հնարավորություն տրվեց թեստավորում իրականացնել։ Բացի այդ, թեստերի տեղական արտադրության հիմնումը էապես ավելացրեց պետության հզորությունները։ Չինաստանից բերված հումքով մոլեկուլային կենսաբանության ինստիտուտի կողմից արտադրված հայկական արտադրության թեստերի առաջին խմբաքանակը ավելի քան 8000 թեստ արդեն իսկ փոխանցվել է առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնին։ Ընդհանուր առմամբ այս փուլում նախատեսվում է պատրաստել 100,000 հայկական արտադրության թեստեր։ Հաշվի առնելով ինստիտուտի կողմից արտադրված թեստերի բարձր որակը եւ թեստավորման ծավալները մոտ ապագայում ընդլայնելու մեր ծրագրերը, քննարկում ենք նոր ռեագենտներ ձեռք բերելու հնարավորությունը արտադրությունը շարունակելու նպատակով։ 4 հատուկ չվերթներով Չինաստանից Հայաստան են տեղափոխվել նոր տիպի կորոնավիրուսի դեմ պայքարի համար անհրաժեշտ բժշկական պարագաների եւ սարքավորումների խմբաքանակներ, այդ թվում թոքերի արհեստական օդափոխման սարքեր, թթվածնի մատակարարման կայաններ եւ կոնցենտրատորներ, կորոնավիրուսի ախտորոշման թեստեր, բժշկական պաշտպանիչ արտահագուստ եւ դիմակներ։ Այս ամենով հանդերձ առանցքային եմ համարում շեշտադրել, որ միայն առողջապահական համակարգի միջոցով էպիդեմիայի արդյունավետ կառավարումը լիարժեք չի կարող լինել։ Չափազանց կարևոր է սահմանված բոլոր հակահամաճարակային եւ անվտանգության կանոնների պահպանման ուղղությամբ պատշաճ կարգապահությունը։ Շաբաթներ առաջ, երբ ընդունում էինք դիմակ դնելը պարտադիր դարձնելու որոշումը, այն հիմնված էր հասանելի փաստական տվյալների վրա։ Անգամ ինքնաշեն դիմակը պաշտպանում է վարակելուց եւ վարակվելուց։ Այսօր արդեն բազմաթիվ են հեղինակավոր ինստիտուտների կողմից դիմակի արդյունավետության վերաբերյալ արձանագրած ապացույցները։ Սրա մասին է վկայում նաև վարակի վերարտադրման գործակցի եւ վարակակիրների օրական հաստատված թվերի հարաբերական կայունացումը։ Պիտի շեշտեմ, որ այս առումով հանրային կարգապահությունը դեռևս բավարար չէ վարակի տարածման դինամիկան նվազեցնելու համար։ Սրա մասին են վկայում նաև ոստիկանների կողմից արձանագրված խախտումները։ Մինչ օրս դիմակ չդնելու եւ անձը հաստատող փաստաթուղթ չունենալու համար կազմվել է թվով 81084 արձանագրություն, որից 22485-ը տրանսպորտային միջոցներում, 56817-ը հանրային վայրերում դիմակ չդնելու դեպքերի առնչությամբ։ Կազմված արձանագրությունների հիման վրա իրականացված վարչական վարույթների արդյունքում 23392 դեպքով կազմվել է համապատասխան որոշում։ Տեսչական մարմինները շարունակում են մշտად դիտարկում իրականացնել տնտեսվարողների կողմից սանիտարահամաճարակային կանոնների պահպանման նկատմամբ։
Այս առումով պիտի նշեմ, որ բարելավվել է վերջիններիս վարքագիծը, ինչը փաստում է արձանագրված խախտումների քանակով։ Մասնավորապես, մինչ օրս տեսչական մարմինների կողմից իրականացվել է 48595 մշտադիտարկում, որից կազմվել է 4548 արձանագրություն և փաստացի սահմանափակվել է 4372 տնտեսվարողների գործունեությունը։ Սակայն եթե հունիսի 9-ին օրական արձանագրվում էր 149 դեպք, ապա հուլիսի 9-ին արձանագրել են խախտումներ ընդհանուր առմամբ 58 տնտեսվարողի մոտ։ Ընդհանուր առմամբ համավարակի կառավարման շրջանակներում առանձին ուղղություններով իրականացվող աշխատանքների արդյունքների մոնիտորինգը ցույց է տալիս, որ մի շարք դեպքերում դեռևս չունենք արդյունավետության այն ցանկալի մակարդակը, ինչը մեզ հնարավորություն կտար վարակի տարածումը շեշտակիորեն նվազեցնելու։ Միայն նոր դեպքերի գրեթե զրոյացմամբ կարող ենք դիտարկել լիարժեք բնականոն կյանքին վերադառնալու հնարավորությունը, ինչը նշանակում է գործող սահմանափակումների աստիճանական վերացման սցենարի գործարկում թվերի նվազման հետ զուգահեռ։ Այս համատեքստում անդրադառնամ մեր առաջիկա քայլերին և քննարկվող սցենարներին։ Համաձայն պարետատան աջակցող փորձագետների թիմի վերլուծության հունիսի 28-ի դրությամբ վարակի վերարտադրման գործակիցը կազմել է 0.8 և շարունակում է անկման միտումը։ Սա հիշեցնեմ, որ նշանակում էր, որ միջինում մեկ անձը վարակում է ընդհանուր հիվանդությունը ունենալու ամբողջ ընթացքում, մեկ անձը կվարակի 0.8 հոգու։ Այս արդյունքի հետազոտության համաձայն էապես նպաստել են դիմակների և մյուս կանոնների քաղաքականությունը, իհարկե նաև կարևոր է եղանակային գործոնը։ Նման միտումի պահպանման պարագայում գնահատվում է, որ սեպտեմբերի սկզբին կունենանք օրական մոտ 140 նոր վարակակիրների արձանագրված դեպքեր։ Կանխատեսումները շատ նախնական են և բոլորովին չեն նշանակում, թե անկման միտումները կպահպանվեն, որովհետև բազմաթիվ գործոններով են պայմանավորված։ Կցանկանայի ընդգծել նաև, որ երկրում COVID-19-ի կառավարման ռազմավարական ընդհանուր մոտեցումների համատեքստում իրավիճակի ընթացիկ զարգացումներին համահունչ պարետատունը պարբերաբար մշակում և վերանայում է տարբեր սցենարներ։ Չնայած նրան, որ առաջիկայի համար որդեգրվել է համակեցության կանոնների և կարգապահության միջոցով վարակի տարածումը նվազեցնելու ռազմավարական մոտեցումը, այնուամենայնիվ մշակված են այլընտրանքային սցենարներ, որոնց առանցքում դրված է շփումների և տեղաշարժի շեշտակի սահմանափակումը։ Յուրաքանչյուր սցենարի համար առկա են կանխատեսումներ և գնահատականներ ինչպես վարակի տարածման, այնպես էլ տնտեսության վրա հնարավոր ազդեցության վերաբերյալ։ Եվ նման սցենարներից մեկի մասին այսօր կխոսեմ։ Եվ վերջին ժամանակահատվածում եղել են օրեր, երբ վարակի տարածման գործակցի արժեքը պահպանվում էր 1-ից բարձր մակարդակում, բավականին տևական ժամանակ, և այդ շրջանում լրջորեն քննարկվել է մինչև աշուն կոշտ սահմանափակումների միջանկյալ ռեժիմ կիրառելու հարցը պարետային ժամի սահմանմամբ։ Սցենարը նախատեսում էր ընդհանուր առմամբ 10 շաբաթ տևողությամբ ռեժիմ, որի կուլմինացիան պարետային ժամով 4 շաբաթյա սահմանափակումներն էին, բնականաբար հարակից տնտեսական գործունեության որոշ տեսակների սահմանափակումներով։ Վերջինս ուղեկցվելու էր միջմարզային տեղաշարժի արգելքով և աշխատանքային օրերին երեկոյան սահմանված ժամից սկսած անձանց տեղաշարժի սահմանափակմամբ։ Ընդ որում այս սցենարով նախատեսվում էր շաբաթ և կիրակի օրերին անձանց ազատ տեղաշարժի և տնտեսական գործունեության լիարժեք սահմանափակումներ և գնահատվում էր, որ 10 շաբաթյա սցենարի գործարկման արդյունքում վարակի վերարտադրման գործակիցը կհաջողվի շեշտակիորեն նվազեցնել, այնպես որ օրական նոր դեպքերը լինեն ընդամենը մի քանի տասնյակ։ Այնուամենայնիվ, սահմանափակման կիրառման արդյունքում նաև ոչ բարենպաստ տնտեսական հետևանքներ էին լինելու և մշակված ռեժիմի շրջանակներում այդ ամբողջական տնտեսական ծախսը
այսինքն հավանական ազդեցությունը նախնական գնահատվում էր տարեկան համախառն ներքին արդյունքի մոտ 0.8%-ի չափով։ Այս գնահատումները, ինչպես նաև առողջապահական համակարգի ներկա պատրաստվածությունը, որը հնարավորություն է տալիս սպասարկել հոսպիտալացված հիվանդներին, պատճառ դարձան, որ այս պահին չկիրառվեն նմանատիպ խիստ սահմանափակումներ։ Այնուամենայնիվ ցանկանում եմ նշել, որ ցանկացած պահի, երբ տեսնենք, որ առողջապահական համակարգը այլևս ի վիճակի չէ պատշաճ բուժ սպասարկում իրականացնելու, վերսկսելու ենք նմանատիպ քննարկումները եւ նման սահմանափակումները կիրառելու ենք բացառապես 100%-անոց վերահսկելիության եւ կարգապահության ապահովման նախապայմանով։ Միաժամանակ զարգացման մեր գործընկերների եւ փորձագետների հետ համատեղ Պարետատունը մշակում է մի շարք ոլորտների նկատմամբ գործող սահմանափակումների վերացման, նոր կանոնների եւ ոլորտների կառավարման ծրագրեր։ Մասնավորապես առաջիկայում կներկայացվեն կրթության, մշակույթի, զբոսաշրջության եւ այլ ոլորտների աստիճանական վերաբացման ծրագրերը, որոնց իրագործումը սակայն կախված է լինելու համաճարակային վիճակից։ Սիրելի հայրենակիցներ, այժմ խոսքս հղում եմ ձեզ։ Հավաստիացնում եմ, որ մենք շարունակում ենք կառավարել իրավիճակը, մշակել զարգացման բոլոր սցենարների համար անհրաժեշտ լուծումներ եւ այդուհանդերձ նոր սահմանափակումների կիրառումը մեզ համար շարունակում է մնալ ամենաանցանկալի տարբերակը ոչ միայն այն պատճառով, որ դրանք անխուսափելիորեն ունենալու են տնտեսական բացասական հետևանքներ, այլև այն հույսով, որ սահմանափակումների փոխարեն կկարողանանք համակեցության կանոններին հետևելով վերադառնալ մեր բնականոն գործունեությանը եւ գոնե որոշ չափով վերադարձնել մեր նախկին առօրյան։ Բայց դրա համար դուք պետք է մեզ զորավիք լինեք։ Ձեր աջակցությամբ միայն հնարավոր կլինի արդյունավետ պայքարել վիրուսի տարածման դեմ եւ որքան ավելի կարգապահ եւ իրավագիտակից լինենք մենք բոլորս, այնքան ավելի արագ կհաղթահարենք սահմանափակումների այս փուլը։ Ես լիահույս եմ, որ անտեսանելի թշնամու դեմ պայքարում սահմանապահ զինվորների նման միասնական կլինենք եւ համատեղ կհաղթահարենք այս դժվարությունը եւս։